Wie schaffen wir es, Fahrrad zu haben? Wie Ихать!
Zaten dünya şu an iyi. Şey diyor lan. Emanuel Arsene. Genau, so. Was ist das? Bye. Watch it go. Ja, winne, haben wir nicht gewonnen. Ja, winne. Ein Drama, Hadi lan!
Հայկեսիտոն արդեն ինձ բանը հասկացել է ինձ։ Hey!
Ne? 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 Ne?
Լսին, հերի, որ գնում ես խլելու, փագելով գնա, անի մասնա, թե չէ քո գնալը։ Դավոլի չի։ Դավոյով։ Արի փագելով, հանչ տմենցրին։ Ու ամար արի կարը, արի ծոմի, հապ, երազան, հերում։ Հետևը, յովա, բայիս յովա, հետև, համայ, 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 հոմնա, բադի, տարոս, համայ, դավ, արի, արի, արի ծոմի, Դավիթ, էլեպի չան ես, անկապ բաներ ես անում։ Հատ պատատով կաղաք, ռոլ այս տես տալի մոս։
Давай, пацан, ты как? Туро. Попала, верни. Ари, ари, ра, ари. Давай, так, на коллег. Хенгак, хенгак. Хенгак. Хенгак, хенгак. Ja,
մտա քրաֆ։ Գնացը։ Մտա քրաֆ։ Հանգիս։ Եկելա դավո արա քանի տես։ Քրաֆ ո՞վ։ Երևի մեջ է քսի։ Արի, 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 Ալեքս։ Քրաֆը դեմ մտի, քրաֆը դուրս արա։ Քամերաննա։ Նադիրա Պասը ռեդուար Էդուար Պասը գնացի Քիքապաստա Չեբ Էդուար միչեվ չէդ Էդուար գնդացն էլ տես Էդուար Որքի Պարտնա Էդուար դեսեր արի Դավոյով գլորի Այո ոքո Ո՞վ սարի բարմոց Դավ դի ես դից տան Ազա Ազա Հետևը տես հետևը Գնա է կոմնը Ալեքս Ալեքս Թողես Թողես Ազա Ja,
Գնան։ Լավնա։ Ասիդապ։ Ինչո՞ւ։
Emanuel, Meister Kai. Ohne nicht nein. Hey Darius. Amne Leo, Matas. Nein, Leo, du willst schaffen, Glory. Matira. Mati. Şapazyan Aras pas Glorek Aras pas Havaç ուժեղ է Էմանուել ունտի հաջորդը գոլա միտքը լավն էր, բայց խիտ են ուժեր։ Ասնում ես դու, ինքը, արա կորպուս որա։ Արդ։ Ավրես Արա քայլ Եկե որ կասես թե մենք կարողնակություն ունենք Մեկ է ծանոթացած Հա Ավրես Յո բարի յո Yeah.
Rav, 5 meter, Rav. Ne fara. Shadi, Rav. Vista. Rav, vista. Hola, Rav. Go. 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 Gnas. Komm da Handy. Abre smiate to ves. Atet. Tak. Aspek. Ale ty spíchate sám. Tak je to na cháři. Jo, to
Edul. Hai Edul. Florida. Հագելով Բեկալար Գնաց Այ 4-ը դա արդեն մնացի Հալե Մինա Մինքը դա Գնացել։ Վերջ տրաֆից գործում են նա։ Ապրի Արմանը։ Գնա։ Բացպես ուզեք։ Լավ։ Հենց փաստը փաստը։ Գնա, ցող։ Բայ։ Ոչ գոլ։ Այդ ճիշտ խաղաց, իր, չէ, չէ,
Լավ, չէ, Աշոտ ուզում ես խաղալ։ Իժա, փոշկապ։ Աշոտ ուզում ես։ Շաբազյան, բարի առաջ։ Բա հարցնում է։ Տրիկոսաց։ Գնա այն եզակա։ Դիացովա հարցնում ու իրան եղածը։ Ես ոչ եմ ուզում։ Աս, աս, աս։ Այդ ավս։ Давай. Пойдём. Никак. А сам так. Это не спала. А. Это не спала. Это не спала. Это не спала. Это не спала. Ես Լավ կոպիտ մի խաղ։ Լավ Զեննա։ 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 Լավ Զեննա։ Զեննա։ Արի գա, սայնի նայմ եք, գնա, գնա միջոտ եք, բեք, Okay.
սխալ արի։ Ահա եկեք։